Ընդամենը 2 օր առաջ Մարտունի քաղաքում միացավ Տագնապի ազդանշանը, որովհետև հակառակորդը հենց Մարտունի քաղաքը առել էր Թիրախի տակ և գերեզմանոցի ուղղությամբ նետեց արկ։ Սակայն, ինչպես տեսնում եք, քաղաքի և բնակիչների կյանքին և անդորին ոչինչ չի խանգարել, մարդիկ շարունակում են այստեղ զբաղվել իրենց առօրյա հոգսերով և գործերով։ Յուրաքանչյուրը պատրաստ է չխնայելու ոչինչ Հայաստանի և Արցախի սահմանը ամուր պահելու համար։ Ձեր ապրիլի 7-ը ավոր։ Լավ ենք։ Մի քանի օր առաջ արգերի ընկել, խփել են։ Հիմա հանգիստ եմ։ Լավ, նորմալ է։ Պատրաստ ենք ամեն ձևի, կարակ դուք էլ արխայի մնաք։ Ալենուն ձևի ժողովուրդը շարժվում են, կաղնած են ու միշտ պատրաստ։ Մենք Ավոյի և Մոսես Հակոբյանի սանիկներն ենք, միշտ պատրաստ ենք։ Եվ մետայերքը դիրքում կաղնած են ամենաբարձր մակարդակով։ Ոչ բան չկա, տարակոս չկա, կարակ չկա, բան չկա, ժողովուրդը տեղում են։ Ընդամենը փոքրիկներն երեխոցը դուրս են գարել, բայց մեկ տեղում են։ Սա գնացել ենք նու կողները մտել։ Նորից որ հանդարտվալա, դուք եկալ ենեմ աշխատանքի։ Ամեն օր աշխատանքի եմ։ Ինչ եք անում, ինչով եք զբաղվում։ Խանութում նում աշխատում։ Առևտուրում անում, պասավիկներ են հետը տեսնեն բարգում։ Կյամն առևտուր անում ինձյանը։ Մնալու եք, չէ՞։ Հա, պաշտո ունին քինիլի։ Սիրում եք Մարտունին։ Բա ինչ։ Մարտունին շատ ենք սիրում, մունքենիք լող, մեր զինվորները նհտ։ Վեր պետքինի, քինականանք ամում են ձևի ուրաս նհտ, հատ շինիմ, ջուր շինիմ, չայ շինիմ, ուրաս թիկունքումն էլ վնը կենամ։ Դե զինվորները մինյակոզյում հաջողություն, առողջություն, ես հրադատ հարնել ինի զինադադարը։ Խաղաղություն եք ուզում։ Հա, առաջի հերթին շնորհավորում եք բոլոր կանանց տոնորը։ Այս սիրուն օրը սիրուն խաղաղություն թող մտցնեն, որպեսզի մեր սիրուն կանայք, մեր գեղեցիկ կանայք, մեր մայրեր, մեր քույրերը նորմալ կյանքով ապրին այս աշխարհում։ Առաջի հերթին միանալով այս խաղաղությունը մաղթում զինվորներին առողջություն, հաջողություն և նորանոր նվաճումներ դեպի Ադրբեջան։ Էլ չեն էլ մտածի դեպի Էսիան նայեն, որտեվ մեկ ամուր կանած եք, ինչպես առաջի կռիվում Մարտունը ռայոնը, Հերոսը ռայոնը ա եղել, մի կտոր հող ոչ մեկին չի տվել։ Այս անգամ էլ նույն ձևի, հələ մեկ կգրավենք։